կառաջադրի, բայց չնայած դեռ չի հասել իր հանգուցալուծմանը, բայց արդեն մամուլում կան տեղեկություններ, որ ազգային ժողովի տարբեր աշխատակիցներ իրենց ճամպրուկներն են հավաքում եւ այլն։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, դուք ազգային ժողովի աշխատակազմի փոփոխության հետ կապված ինչ որ ծրագրեր ունեք, աշխատակազմի ղեկավար, այլ պաշտոնյաներ, ինչ որ փոփոխություններ կան, կադրային փոփոխություններ, Ես այդ որոշումներին կանդրադառնամ, երբ որ կլինի պատեհ եւ երբ որ կլինի ժամանակը։ Հիմա պատեհ չեմ համարում դրա մասին խոսել։ Այսինքն դուք որևէ ազդակ, որևէ պաշտոնյայի կամ աշխատակցի չեք հղել, որ կարող են ճամպրուկները հավաքել։ Եթե նույնիսկ արվում է նման բան, դա իրենց Ես դա, եթե դա անեի, դա կլիներ ժամանակավրեպ, որովհետև ես հիմա ընդամենը քաղաքացիական պայմանագրի վարչությունը որոշել է առաջադրել իմ թեկնածությունը։ Այս պահին կա գործող ազգային ժողովի նախագահ, կա գործող աշխատակազմ։ Պարոն Ռուբենյան, Սամվել Կարապետյանը, Նարեկ Կարապետյանը ամբողջ ընտրարշավի ժամանակ դժգոհում էին, որ իշխանությունները ատելության խոսք են տարածում, բայց իրենք դեռ չեն եկել ազգային ժողով։ Նարեկ Կարապետյանը երեկ գրառում էր արել, թեև դուք անդրադարձաք, բայց կխնդրեմ ասեք, ինչու է իրեն այդպես պահել։ Դե, պահում է այդպես, որովհետև դաստիարակության պակաս ունի եւ ես կլրացնեմ այդ պակասը։ Պարոն Ռուբենյան, բայց տեսակետները տեսնում եք, երբ որ ձեր թեկնածության մասին անմիջապես հայտարարվեց, ՀՌČ հայտարարությունից հետո շատեր այդպես տարբեր քաղաքական շրջանակներից հայտարարություն, որ ձեր ընտրվելու մեջ նաև Թուրքիայի մատն է խառը, այսպես ասած։ Մի հատ կասեք ինչ հայտարարությունից հետո։ ՀՌČ-ի շնորհավորանքից հետո։ Իսկ ինչի պիտի չշնորհավորություն։ Ինչպես կարող է թեկնածու լինելով հանդերձ, դեռ պաշտոնական որևէ բան չկա, դուք ստանաք շնորհավորանք։ Տենց, նույն ձև ես ստացել եմ շնորհավորանքներ, օրինակ, Ռուսաստանից եւ այլ տեղերից։ Ո՞վ է Ռուսաստանից շնորհավորել։ Իմ գործընկերը ինձ գրել շնորհավորել է եւ կամ ասենք, կամ ասենք, չէ, գրել է ինձ, կամ ասենք ընտրությունների գիշերը Վրաստանի վարչապետը շնորհավորեց վարչապետ Փաշինյանին։ Ինչ բան, Վրաստանի վարչապետի հրահանգով է վարչապետ Փաշինյանը հաղթել ընտրությունները։ Նկատի ունեմ այդ ապուշությունները իհարկե կարելի է ասել, բայց դրանք պիտի հիմք ունենան, հասկանում եք։ Ես այս նույն խոսակցությունները ուղիղ 5 տարի առաջ են եղել, երբ որ Սերժ Սարգսյանի խմբակցությունը եկավ, երբ որ ես ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու էի, էլի եկան այդ տխմար հարցերը սկսեցին տալ։ Հիմա որտեղ է Սերժ Սարգսյանի խմբակցությունը։ Ոչ միտեղ քաղաքականապես։ Նույնն էլ սպասվում է ուժեղ Հայաստանի, եթե իրենք որոշեն գնալ այդ նույն ճանապարհը։ Իսկ ընդհանրապես ես կարծում եմ այդ խոսակցությունները, ի դեպ տեսել եմ տարբեր ինչ-որ լրագրողներ, տեսել եմ ինչ-որ տարբեր լրագրողներ, գլխավոր խմբագիրներ, այդ հիմարությունները խոսում են, ահա, քանի որ Ռուբեն Ռուբինյանը բանակցողն է Թուրքիայի հետ, ուրեմն իրեն ընտրել են ազգային ժողովի նախագահի թեկնածու որպես ժեստ Թուրքիային։ Ես ուզում եմ ձեզ նախ տեղեկացնել, որ քանի որ ես ազգային ժողովի նախագահի թեկնածու եմ ընտրվել եւ ընտրվելու դեպքում ակնհայտորեն ես չեմ շարունակելու Թուրքիայի հետ բանակցություններում Հայաստանի հատուկ ներկայացուցիչ լինել։ Հետևաբար այն իրենց կոնսպիրոլոգիայի մի 90%-ը միանգամից փլվում է, որ ինձ ընտրելու են ազգային ժողովի նախագահ, որպեսզի ազգային ժողովի նախագահը բանակցի Թուրքիայի հետ։ Փլվեց այդ արդեն։ Հաջորդը դա անհարգալից վերաբերմունք է Հայաստանի ժողովրդի նկատմամբ, որովհետև Հայաստանում բոլոր պաշտոնները միջնորդավորված, բայց ընտրվում են Հայաստանի ժողովրդի կողմից։ Հայաստանի ժողովուրդն է, որ օրինակ վարչապետ Փաշինյանին ընտրել են վարչապետ, ընտրելով քաղաքացիական պայմանագրին։ Հայաստանի ժողովուրդն էր, որ պարոն Սիմոնյանին, Ալեն Սիմոնյանին 2021 թվականին ընտրել է ազգային ժողովի նախագահ, միջնորդավորված, որովհետև ընտրել է քաղաքացիական պայմանագրին, քաղաքացիական պայմանագրին էլ պարոն Սիմոնյանին ընտրել է ԱԺ նախագահ։ Հիմա Հայաստանի ժողովուրդն է, որ լիազորել է քաղաքացիական պայմանագրին, ինձ ընտրել որպես թեկնածու, եթե բնականաբար ազգային ժողովն էլ ընտրի, կդառնամ ազգային ժողովի նախագահ։ Նկատի ունեմ, դա անհարգալից վերաբերմունք է Հայաստանի ժողովրդի նկատմամբ։ Իսկ ես, բայց ես չեմ բացառում, որ օրինակ տվյալ քաղաքական գործիչները, խմբագիրները եւ այլ տարբեր օլիգարխների ձեռքից սնվող անձինք ուղղակի չեն պատկերացնում, որ հնարավոր է առանց օտարերկրյա հրահանգի ինչ-որ բան անել։ Ես ենթադրում եմ, որ իրանց հրահանգում են ինչ-որ տեղից, կամ հրահանգողներն են իրանց հրահանգում։ Այսքանը դրա վերաբերում։ Պարոն Ռուբինյան, որ չեք շարունակելու բանակցությունները արդեն Թուրքիայի հետ, դուք չեք լինելու։ Իսկ կա քննարկում, ով է լինելով կփոխարինի ձեզ։ Ես որքան տեղյակ եմ, դեռ չկա, բայց բնականաբար վարչապետը եւ կառավարությունը կորոշեն։ Հնարավոր է Ալեն Սիմոնյանը լինի։ Կա՞։ Չգիտեմ, չգիտեմ։ չեմ կարծում։ Պարոն Ռուբինյան, այս փուլում նաև քննարկվում է ձեր Թուրքիայում գտնվելու այդ ժամանակահատվածը։ Դուք ի վերջո այնտեղ վերապատրաստման եք գնացել, թե համալսարան եք, կխնդրեմ մեկնաբանեք էլի։ Էլի լսել եմ բազմաթիվ տխմարություններ, որոնք խոսում են հիմնականում այս վերջերս Կալուգացի օլիգարխի թիմակիցները։ Ես սրան իրականում անդրադարձել եմ դեռ 5, նախ 8 տարի առաջ, հետո էլ 5 տարի առաջ, բայց խնդիր չունեմ, նորից կարող եմ կրկնել։ Սուտ համար 1, ասում են, որ ես սովորել եմ Թուրքիայում եւ իմ ուսանողական տարիները անցկացրել եմ Թուրքիայում։ Ստում են, ես իմ ուսանողական տարիները անցկացրել եմ սկզբից Հայաստանում, ԵՊՀ-ում սովորելու տարիներին 2006-ից 2010 թվականներին, հետո Լոնդոնում, երբ որ մագիստրատուրա եմ ավարտել 2010-ից 11 թվականներին, հետո Լեհաստանում, որտեղ կրկին մագիստրատուրա եմ ավարտել 2011-ից 12 թվականներին։ Ես Թուրքիայում համալսարան չեմ գնացել, ես Թուրքիայում ոչինչ չեմ սովորել, ես թուրքական դիպլոմ չունեմ, ես ոչ մի չկա ինչ որ մի մարդ, որ ինձ դաս է տվել Թուրքիայում։ Ինչի մասին է խոսքը։ 2016-ից 17 թվականներին 5 ամիս ես մասնակցել եմ Հրանտ Դինքի հիմնադրամի, հիշեցնեմ, ինչ է Հրանտ Դինքի հիմնադրամը։ Կար լրագրող, հայազգի լրագրող ապրող Թուրքիայում, Հրանտ Դինք, որին 2007 թվականին, եթե չեմ սխալվում, կամ 6, սպանեց թուրք ազգայնականը Ստամբուլի փողոցում։ Հայտնի պատմություն է, երիտասարդները կարող է չհիշեն, բայց ավել ձեր տարիքի մարդիկ, օրինակ, վստահաբար կհիշեն։ Եւ կա հիմնադրամ Հրանտ Դինքի անվան, որը ղեկավարում է Հրանտ Դինքի դուստրը, դուստրը, ներողություն, դուստրը, որը կրկին հայ։ Եւ այդ Հրանտ Դինքի հիմնադրամը ուներ ծրագիր, հայերենով, եթե չեմ սխալվում, այդ ծրագրի անվանումն էր ոնց որ սահմանից անդին, որը հնարավորություն էր տալիս հայաստանցիների եւ Թուրքիայի քաղաքացիների համապատասխանաբար Թուրքիայում եւ Հայաստանում ինչ որ fellowship անել, տենց էր անունը, հայերենով fellowship, չգիտեմ ոնց կլինի։ Այսինքն, այնտեղ կային օրինակ լրագրողներ, կային հայաստանցի լրագրողներ, որոնք թուրքական լրատվամիջոցում, CNN-ում օրինակ, գիտեք, թուրքական, հա, ինչ որ մի քանի ամիս այնտեղ աշխատում էին։ Կային օրինակ Թուրքիայի ներկայացուցիչներ, որոնք Հայաստանում, օրինակ Սլավոնական համալսարանում, կամ Սերժ Սարգսյանը այն ժամանակ հոգաբարձուների խորհրդի նախագահն էր ԵՊՀ-ի, ԵՊՀ-ում մի քանի ամիս էլի ինչ որ հետազոտություն էին անցկացնում։ Հիմա ես, քանի որ լրագրող չէի եւ հետաքրքրված էի գիտական գործունեությամբ, 5 ամիս այնտեղ հետազոտություն եմ իրականացնել, որը ի դեպ չեմ էլ ավարտել, որովհետեւ կեսից եկել եմ Հայաստան։ Հիմա եթե դա համարվում է վերապատրաստում բառից վատ իմաստով, ուրեմն չգիտեմ, դա մեղադրանք է։ Հա, վերբով կա։ Ուրեմն այդ տրամաբանությամբ նախ այդ ծրագիրը երկկողմանի վերբով կայի մասին էր, որովհետև Հայաստանի ներկայացուցիչները Թուրքիայում էին մի քանի ամիս անցկացնում, Թուրքիայի թուրքերը, հա, Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում։ Պետք է ասեմ, որ պետական ինստիտուտները ոչ մեկտեղ ներգրավված չէին, ոչ Հայաստանի կողմից, ոչ Թուրքիայի կողմից։ Բայց եթե ինքնին ինչ որ մեկի Թուրքիայում եղած լինելը համարվում է խնդրահարույց, դե կներեք, ուրեմն Հայաստանի բնակչության մի ստվար զանգվածի այնտեղ լինելն է համարվում խնդրահարույց։ Իսկ եթե Թուրքիան ուսումնասիրելն է համարվում խնդրահարույց, ուրեմն մեր արևելագիտական ֆակուլտետը պետք է փակել այդ տրամաբանությամբ։ Ես ձեզ ասեմ ավելին, օրինակ 2021 թվականին, երբ որ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները ինձ հարցնում էին, ասենք, այ ինչ է կարել Թուրքիան, բացատրում էի, բայց հետո ուսումնասիրում էի, ասում ենք, պարզում էր այդ մարդկանց բարեկամները Թուրքիայում են ապրում։ Պարզում էր, ասենք, այդ մարդիկ գնացել Թուրքիայում հանգստացել են։ Նկատում եմ, սա աբսուրդ է, ես հիմա ես վստահ եմ, որ երբ որ Կալուգացի օլիգարխի թիմակիցները գան ազգային ժողով, էլի այդ տխմար հարցերը տալու են, ես էլ համբերատար պատասխանելու եմ։ Բայց էլի իմի բերելով այդ ամեն ինչը, ես Թուրքիայում չեմ սովորել, ես ուսանողական տարիներին Թուրքիայում չեմ անցկացրել, երբեք չեմ թաքցրել, որ մի քանի ամիս, 5 ամիս, 2016-ից 17 թվականներին գիտական հետազոտություն եմ արել ծրագրով, կոչվում է Ստամբուլի Istanbul Policy Center։ Ստամբուլի քաղաքականության, քաղաքագիտության կենտրոն։ Ոչ մեկ ինձ դաս չի տվել, ես ոչ մի դիպլոմ չունեմ եւ այսպես շարունակ։ Նաեւ ենթադրում եմ կամ չեմ ենթադրում, ուղիղ է այդպես ակնարկվում, որ ինձ մեղադրում են Թուրքիայի հետ կապերի մեջ, որովհետեւ ես Թուրքիայի հետ բանակցողն եմ։ Դե կներեք, այդ տրամաբանությամբ ուրեմն ես էլ մեղադրում եմ Կալուգացի օլիգարխի եղբորը Թուրքիայի հետ կապերի մեջ, որովհետև երբ որ հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտությունը ընթացքի մեջ էր, նա Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն էր։ Այդ տրամաբանությամբ ես իրանց եմ ուրեմն մեղադրում, մեղադրում եմ Սերժ Սարգսյանին, որտեղ նա բանակցել է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, մեղադրում եմ Ռոբերտ Քոչարյանին, որովհետեւ նա բանակցել է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Այսքան։ Պարոն Ռուբինյան, ընդդիմության այս պահվածքը, հա, չի վնասի հայ-թուրքական հարաբերություններին, որտեղ մարդը, որը պատգամավոր է դառնում եւ այդ տեսակ գրառում է անում, խնդիր չի առաջացնում։ Ինչ գրառում է։ Ձեզ մեղադրում Ձեզ ասում է թրքամետ Դե դա նորություն չի, հիմա մենք սովոր ենք, եթե դուք նկատել եք, շատ մեծ հավանականություն կա, որ ըստ երևույթին ուժեղ Հայաստանը գալու է եւ Հայաստան դաշինքի նիշն է վերցնելու, այդ դավաճան, բան, թրքամոլ, թրքաբարո, թրքածին, եսիմ ինչ։ Եվ տեսանք Հայաստան խմբակցության հետ ինչ տեղի ունեցավ, կրճատվեց, առավել քան կրկնակի կրճատվեց նրանց ստացած քվեների թիվը։ Նրանք, ես միանշանակ, ես հիշում եմ 2021 թվականին, երբ որ ես Ազգային ժողովի փոխնախագահ եմ ընտրվում, Սերժ Սարգսյանի խմբակցության ներկայացուցիչներից մեկը ինձ էլի տենց այդ ոճի մեջ հարց տվեց, ես ասացի, տեսեք, ամբողջ քարոզարշավը դուք անցկացրել եք այս դավաճան բան պիտակներով, տեսեք, եկա, մենք հաղթեցինք, չազդեց դա, հասկանում եք, դա լավ չի ազդում ձեր վրա։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս չշարունակել այդ խոսույթը, որովհետեւ մարդիկ պատասխանը տվել են արդեն, ով է դավաճանը, ով է օտարամոլը եւ այսպես շարունակ։ Մի շարունակեք դա։ Չլսեցին, տեսաք իրանց հետ ինչ եղավ։ Հիմա ընտրությունը Կալուգացի օլիգարխի թիմինն է, եթե իրանք ուզում են շարունակեն, շատ լավ, իրանք կկրակեն իրենց իսկ ոտքին։ Պարոն Ռուբինյան, ուզում եմ նաև հարցնել մի պնդման վերաբերյալ, որ ընդդիմադիրները այս երկրորդ օրը արդեն անում են, այս փոփոխությունները, որ արվեց քաղաքացիության հետ կապված այդ ընտրական իրավունքի սահմանափակման, ասում են, որ ըստ էության նպատակը այդ հանրաքվեի հետ կապված շեմի փոփոխությանը հասնելն է, որ հետո դուք սահմանադրության բացարձակապես նպատակը մեզ ապահովագրելն է Հայաստանի, չէ, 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 ուղիղ նպատակն է Հայաստանի Հանրապետությանը ապահովագրել այն իրավիճակից, երբ օրինակ արտերկրում մասսայական ընտրակաշառք կբաժանեն եւ կփորձեն ապօրինի կերպով ազդել Հայաստանի ընտրությունների վրա։ Դա բաց ուղիղ նպատակն է եւ կհամաձայնեք, որ այս ընտրությունները ցույց տվեցին, որ նման ռիսկ կա։ Պարոն Ռուբինյան, բայց արդյոք այն չափ էին այլ երկրից եկել մեր Դե եթե դուք վտանգավորության չափ կար դրա, դե եթե դե ուրեմն դուք ձեր հարցով չեզոքացնում եք Ժողիկի պնդումը, որովհետեւ եթե այդ չափով չի եղել, ուրեմն ուրիշ նպատակ էլ չկա։ Այսքան եղել է, փաստորեն կարծում եք դա զգալի։ Տեսեք, խնդիրը չափը չի է, կարող է եղել է զգալի, կարող է չի եղել, թվերը կարելի է նայել, բայց այդ հնարավորությունը կա, չէ՞, մենք լսել ենք, չէ, ահազանգերը, որ օրինակ արտերկրում ընտրակաշառք են տալիս, եւ ակնհայտ է, որ երբ որ տալիս են ընտրակաշառքը արտերկրում, մեր իրավապահ մարմինների համար շատ ավելի դժվար է դա բացահայտել եւ չեզոքացնել, քան երբ որ դա տեղի է ունենում արտերկրում։ Էլ չեմ ասում, կան նաև, եղել են նաև հաղորդումներ արտերկրում ազդեցության, ճնշման մասին, որը էլի դժվար է մեր իրավապահ մարմիններին դա անել արտերկրում։ Մարդու հիմնարար, մարդու այո, չի խախտվում, որովհետև մարդը, քաղաքացին այսպես թե այնպես ունենում է ընտրելու իրավունք։ Հիմա դուք օրինակ ունեք հիմնարար ընտրելու իրավունք, բայց այդ իրավունքը որոշակի բյուրոկրատական ընթացակարգի ենթարկա է, չէ՞, դուք օրինակ չեք կարող ուղղակի զարթնել եւ գնալ ընտրության, եթե դուք գրանցում չունեք։ Դե նախ գրանցում ունենաք, չէ՞, ձեր անունը արտահայտվի ԿՀ ցուցակներում, որպեսզի կարողանաք ընտրեք։ Հիմա տեսականորեն, եթե դուք չգնաք ոչ միտեղ չգրանցվեք, դուք կլինեք քաղաքացի, որը ունի ընտրելու իրավունք, բայց թղթաբանորեն դա իրան հասանելի չի։ Հիմա նույնն էլ այս դեպքն է, ցանկացած քաղաքացի, որը այս սահմանված ժամկետում ապրած կլինի Հայաստանում, ինքը կունենա քվեարկելու իրավունք։ Պարոն Ռուբինյան, կներեք, այնքան նրբություններ, մենակ Շողիկ, հարցեր տալու։ Ըստ էության այս պահին իշխանությունը 2/3 չունի սահմանադրությունը փոխելու համար։ Պատկերացում կա, ի վերջո ոնց եք հասնելու ձեր այս նաև նախընտրական ծրագրում ամրագրված խոստմանը։ Կքննարկենք, կհասկանանք։ Պարոն Ռուբինյան, վերադառնալով նախորդ թեմային, տեսեք, այնքան նրբություններ կա, եթե 6 ամսով եք դնում, կարող է մարդ ուզում է գա, որ այդ 6 ամսվա բանը պահի, բայց չգիտեմ, այդ տեխնիկական խնդրով այդ թռիչքը տեղի չի ունենում եւ ինքը նախատեսված այդ կեսը տարվա չի կարող Հայաստանում անցկացնի 180 քանի օրը։ Տեխնիկական խնդրով կարող է մի անգամ թռիչքը տեղի չի ունենում, այսինքն հաջորդ թռիչքով կգա։ Հաջորդի հաջորդ թռիչքով կգա։ Փառք Աստծո, Հայաստան բազմաթիվ թռիչքներ են տեղի ունենում, նախկինի պես չի, որ մի տեղ էր թռնում եւ, չգիտեմ, շաբաթը մեկ անգամ։ Եվ արտոնություններն էլ տրված է, հա, ճիշտ է, տրված է միայն կրթության նպատակով դրսում գտնվող եւ դիվանագիտական ծառայություն իրականացնողների, նրանց ընտանիքի անդամներ, այդ առողջապահական խնդիրներով երկրից դուրս գտնվողները ինչու պետք է զրկվեն։ Նարեկ ջան, դե անընդհատ կարելի է ասել, բա այս խումբը, բա այս խումբը, բա այս խումբը։ Միտքը հետևյալն է, որ տրամաբանական կլինի, Ա, որ Հայաստանի ճակատագիրը որոշեն այն մարդիկ, ում շահերի կենտրոնը կենցաղական, կենցաղային շահերի կենտրոնը Հայաստանում է։ Եվ Բ, տրամաբանական կլինի, որպեսզի մենք ապահովագրենք մեր երկիրը չարամիտ ապօրինի ազդեցությունից, որը կարող է իրականացվել արտերկրում կամ արտերկրից։ Հիմա համաձայն եք, չէ՞, որ կա այդ խնդիրը, երևացել է առնվազն այդ խնդիրը, չէ՞։ Հիմա մենք պետք է այդ խնդրին անդրադառնանք։ Իսկ ինչ վերաբերում է, պնդում են, ասում են հակասահմանադրական է, շատ լավ, եթե պարզվի հակասահմանադրական է, սահմանադրական դատարանը կասի հակասահմանադրական է։ Բայց մենք խնդրին պետք է անդրադառնանք։ Իշխանության ճնշումների ներքո չի գտնվում, ենթադրյալ ճնշումների ներքո չի գտնվում սահմանադրական։ Բայց եթե ենթադրյալ ճնշումների ներքո է, ինչի այն ժամանակ որոշում կայացրեցին, որի արդյունքում Ռոբերտ Քոչարյանը ազատվեց, այսինքն հոդվածը հակասահման փոխվեց։ Չէ, դրանից առաջ էլ էր կազմը փոխվել։ Այդ կազմի, այս կազմի առնվազն կեսից ավելին այն ժամանակ սահմանադրական դատարանի անդամ էին։ Եթե դա ճնշումով լիներ, տեղի չէր ունենա Ռոբերտ Քոչարյանի հետ այն ինչ տեղի ունեցավ, կամ հակառակը, այն ինչ որ պետքա տեղի ունենար, տեղի կունենար։ Պարոն Ռուբինյան, ես ուզում եմ կրկին վերադառնանք Ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնելու այդ փուլին։ Դուք անցած 5 տարիներին ձեր ելույթները, ձեր գործելաոճը բավականին սուր եւ քննադատողական է եղել ընդդիմության նկատմամբ։ Ես ուզում եմ հարցնել, այս դեպքում արդեն դուք ընդհանուր խորհրդարանի բնականոն գործունեությունը ապահովելու ոնց որ երաշխավորը պետք է լինի։ Ես հիմա էլ եմ այդպիսին որպես փոխնախագահ։ Ասում են էմոցիոնալ չեք կարող հավասարակշռել։ Այդպիսի մեկնաբանություններ են հնչեցնում նաև մամուլում եւ այլն, որ այդպիսի գնահատականներ հնչեցնում են որոշ թերթերի խմբագրեր, որոնք իրանք խնդիր ունեն հավասարակշռության հետ, որոնք աչքի են ընկնում անդաստիարակությամբ, բայց դա իրանց խնդիրն է։ Միջոցների վերաբերյալ ոչ կոռեկտ ձևակերպումներ եք անում։ Ես շատ կոռեկտ ձևակերպումներ եմ անում, նախ դուք չգիտեք ես որ լրատվամիջոցներին եմ ասում, բայց եթե շատ եք ուզում, կարող եմ անվանական էլ ասել, բայց չգիտեմ դա ձեզ ձեռնտու կլինի, թե չէ։ Բայց կան այդպիսի կարծիքներ հնչեցնում են տարբեր գլխավոր խմբագիրներ, որոնք ամենայն հավանականությամբ սնվում են օլիգարխների ձեռքից, որոնք զուրկ են, որոնք զուրկ են դաստիարակությունից, զուրկ են պարզ մարդկային պարկեշտությունից, բայց ես նրանց հետ ոչինչ չեմ կարող։ Նկատում եմ ձեր ներթիմային որոշումների վերաբերյալ ինչու են ըստ ձեզ հնչում տարբեր քաղաքական։ Շատ հիմա ձեր կոլեգաներին գնաց։ Չէ, ես քաղաքական գործիչներից եմ հարցնում, քաղաքական գործիչների կողմից ձեր թեկնածության հետ կապված այս մեկնաբանությունները։ Չէ, նորմալ է, բա առաջադրվել է ազգային ժողովի նախագահի թեկնածու, նորմալ է որ կարծիք հայտնեն։ Նորմալ չի իհարկե որ այդ կարծիքները հիմնված լինեն զրպարտության վրա, բայց ոչինչ, հիմա սովորեցնենք ինչ։ Պարոն Ռուբինյան, դուք որոշեցիք առաջադրվել, թե օրինակ թիմից ասեցին, այ կարծում ենք ձեր մոտ լավ կստացվի։ Եվ որ փուլում եք այդ որոշումը կայացրել, այսինքն երբ որ առաջադրումները սկսվել է, թե Այո, առաջադրումների սկսելուց 1-2 օր առաջ։ Պարոն Ռուբինյան, ձեզ մեկ հարց մի փոքր ուշ միացյալ հնարավոր հնչել է, ինչ են նաև ասում, ասում են դեռ Սահմանադրական դատարանում վերջնական չեն արդյունքները վիճարկում են, բայց ՔՊ-ում պաշտոնների բաժանում են անում, ասում են, ասենք հասարակ Սահմանադրական դատարանի որոշում չեն հարգում, չեն սպասում։ Նախ ՔՊ-ում պաշտոնների բաժանում չեն անում, ՔՊ-ում որոշում, բայց թողեք պատասխանեմ։ ՔՊ-ում պաշտոնների բաժանում չեն անում, ՔՊ-ում որոշում են, թե ում որ պաշտոնին են առաջադրելու։ Իսկ պաշտոնին ոչ թե բաժանվելու է, այլ պաշտոնին ընտրելու են ազգային ժողովի պատգամավորները, երբ որ գա ձևավորվի նոր խորհրդարանը։ Ինչ վերաբերում է Սահմանադրական դատարան, բա ընդդիմությունը ինչի չի սպասում Սահմանադրական դատարանի որոշմանը եւ քննարկում է մանդատները վերցնել, թե չվերցնել։ Չէ, իրանք ասում են, իրանք ինչ գիտեն։ Չէ, քննարկում ասում են մեր ընտրողների 60%-ը ասում է վերցրեք, 40-ը ասում է մի վերցրեք, մամուլում, այդ նույն ձեր սիրած մամուլում քննարկում է, այսինչին կառաջադրեն ԱԺ փոխնախագահի պաշտոնին, թե չեն առաջադրի եւ այսպես շարունակ։ Եվ հաջորդը, մի վայրկյան, եւ հաջորդը շատ լավ, իրանք դիմել են Սահմանադրական դատարան, Սահմանադրական դատարանը իր վճիռը կկայացնի, բայց մենք գիտենք, չէ, որ ընտրությունները արդար են անցել, թափանցիկ են անցել, մի վայրկյան, մի վայրկյան։ Հասկացանք, բայց մենք էլ վստահ ենք, չէ, մենք մեր աչքերն ունենք, չէ։ Որևէ խնդիր չկա։ Բայց եթե դուք ասում եք, որ ներողություններ եք կասի, Դե նայեք, որ նայեք, մի մաս ու մի ասեմ, հա, պատասխանեմ, երկակի է իմ մոտ էմոցիաները, բացատրեմ ինչու։ Մի կողմից ես կարծում եմ, որ այդ երկու խմբակցությունները հանցագործություն են կատարել Հայաստանի Հանրապետության հանդեպ, որովհետև փորձ են կատարել ընտրակաշառքների միջոցով բռնազավթել Հայաստանը, բառից բուն իմաստով բռնազավթել Հայաստանը եւ դնել օտարերկրյա ազդեցության տակ։ Մյուս կողմից իրանց մեջ նաև կան քաղաքական գործիչներ, որոնք ես կարծում եմ, որ պետք է իրենց պատասխանը ստանան, որովհետև իրանք մեզնից հեռու գնացել իրանց, չգիտեմ, տարբեր տեղերում, ինչ ասես ասել են, օրինակ այսօր եմ ես դրան անդրադարձել, կա Սերժ Սարգսյանի հանրապետական մարզպետ նախկին, որը ոչ ավել ոչ պակաս, այս վերջերս հայտարարել է, վերջին մի քանի տարվա մեջ էլի, հայտարարել է, որ ինքը ցանկանում է, որ հայ սակրավորը մահանա, զոհվի։ Ասել է, ես ցանկանում եմ, մենք ցանկանում ենք, որպեսզի հայ սակրավորները, որոնք կմտնեն ականապատ դաշտ, պայթեն եւ այդ դաշտից կամ նրանց մարմինները հանեն, կամ ժողովուրդը խանգարում են։ Մի վայրկյան, կթողեք պատասխանեմ, կթողեք պատասխանեմ։ Հա, սխալ չեմ մեջբերում, ուղիղ մեջբերում եմ, ու սրանից հետո ինձ չընդհատեք։ Հա, ասում է, եւ ցանկանում ենք, որպեսզի դուրս բերեն կամ նրանց մարմինները, կամ նրանց վիրավոր մարմինները։ Հիմա ես կարծում եմ, օրինակ այդ կոնկրետ այդ մեկի դեպքում, ես չեմ ուզում ինքը գա ազգային ժողով, որովհետեւ ես կարծում եմ, որ հայ զինվորի մահը ցանկացողը չպիտի լինի պատգամավոր։ Հիմա ես կոչ եմ անում Ուժեղ Հայաստան խմբակցությանը ձևավորվելի կամ Ուժեղ Հայաստան կուսակցությանը։ Մարդիկ լսել են դա, բայց կթողեք մինչև, բայց կթողեք նա տավարտ։ Հիմա ես կոչ, ես չեմ լսել բացի իրանից այդ կուսակցության մյուս ներկայացուցիչների կարծիքը այդ հայտարարության վերաբերյալ։ Կարող է պարզվի իրանք ասում են, չէ, մենք համաձայն չենք։ Բայց շատ լավ, եթե համաձայն չեն, ուրեմն պետք է հայտնեն եւ Էդգար Ղազարյանին, այդ մարդուն, ասեն՝ դիր մանդատդ, մի արի ազգային ժողով, որովհետեւ չի կարող մարդը, որը ցանկանում է հայ զինվորի մահը, որը ցանկանում է, որ հայ սակրավորը պայթի ականի վրա, չի կարող լինել պատգամավոր։ Հիմա տարբերակ մեկ, իրանք եթե հորդորեն, ես դա կգնահատեմ, կողջունեմ հրապարակայինորեն։ Տարբերակ երկուս, եթե իրանք չեն անում դա, դա նշանակում է, որ իրանք կիսում են քաղաքական պատասխանատվությունը այդ հայտարարության։ Այն է, հայ սակրավորը պետքա պայթի ականի վրա։ Մի վայրկյան, ներողություն, ներողություն, չէ, չեմ ներում, որովհետեւ պետքա թողեք ես ավարտեմ։ Հա, դե ես էլ պետքա, չէ, պատասխան, դուք հարցը տալիս եք, որ ես պատասխան։ Հետևաբար ես չեմ ուզում նշյալ սուբյեկտը դառնա պատգամավոր։ Իսկ ընդհանուր առմամբ, էս է իրավիճակը, հիմա գալիս են, թող գան, չեն գալիս, թող չգան։ Հիմա ես էլ էլի կներես, էլի հարց եմ ուզում տամ։ Ընտրակաշառք է բաժանել, ինչի իշխող ուժն էլ իր հերթին չի դիմում Հարց է տալիս Փայլակը ձեզ, ասում է չեք լսում։ Որտեվ երեք անգամ փորձ արեցի։ Երեք անգամ փորձ արեցի։ Մի ճնշեք։ Չէ, ինձ հնարավոր չի ճնշել։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Պարոն Ռուբինյան, ասում եք, որ չեք ցանկանում, հա, ձեր ձևակերպումները տվեցիք, չնայած որ միտքը ամբողջապես չեք Ամբողջապես եմ մեջբերում։ Լավ, իսկ ուզում եք, որ խորհրդարան գա պատգամավոր կամ անձ, ով Եռաբլուրում ծիծաղում է, ով ծամոն է ծամում, սահմանադրական դատարանում, չհարգելով նաև բարձր ինստիտուտը, վերաբերմունքը, կան խորհրդարան մարդիկ, ովքեր հայհոյում են, ու դա վերաբերում է ընդ որում նաև շեշտեմ ընդդիմադիր պատգամավորների այն հատվածին, ովքեր նման դրսևորումներ են ունենում, փոխնախագահ դառնա մեկը, ով օրինակ ազատություն է տալիս իր մարմնի մասերին, մասնավորապես ոտքերին եւ այլն եւ այլն։ Սա որպես առաջին հարց եւ որպես մյուս անգամ էլ չընդհատեմ, միանգամից երկրորդ հարցն էլ տամ։ Օրինակ ես ճեպազրույցից ուշացա, որովհետեւ Երևանում խայտառակ խցանումներ են։ Երևանում խայտառակ խցանումներ են, որովհետեւ օրինակ քաղաքապետարանում հաշվարկներ գուցե ճիշտ չեն արել, սա ինչ եմ ասում, որպեսզի ՔՊ վարչությունում հարցնեմ։ Այդ հարցը ընդհանրապես քննարկվել է։ Դուք օրինակ տեղաշարժվելու խնդիր ունենում եք, երբ որ աշխատանքի եք գալիս, երբ որ ինչ որ մի վայրից պետք է մյուսը գնաք, օրինակ ես դեմ չեմ վերանորոգելուն բնականաբար, բայց հնարավոր չէ այդ հաշվարկները այնպես անել, որ ինչ որ մի հատված ավարտվի շինաշխատանքների, հետո մեկնարկեն մյուս հատվածը, որովհետև ամբողջ քաղաքում ինչ որ փոսեր են փորել, շինարարական տեխնիկա չկա, եւ ասեցի, ավարտեք։ Ապաշնորհ գործունեության հետևանք չի սա, եւ եթե այդպես է, հնարավոր է ՔՊ-ում որոշել, օրինակ, Տիգրան Աբինյանի հրաժարականը պահանջեն։ Փայլակ ջան, Երևանում խցանումներ են, որովհետև վերջին տարիներին մեքենաների թիվը, ավտոմեքենաների թիվը Հայաստանում կտրուկ աճել է։ Ինչու է աճել։ Որովհետև մարդկանց բարեկեցությունը նույնպես աճել է։ Երբ որ մարդկանց բարեկեցությունը աճում է, մեքենաների թիվը աճում է, օրինակ կան հաշվարկներ, եթե ես չեմ սխալվում, որ այս 10 տարվա մեջ գրեթե կրկնապատկվել է Հայաստանում մեքենաների թիվը։ Դա նորմալ պրոցես է։ Բնականաբար դա բերում է խնդիրների, խցանումների, որը բոլորս էլ գիտենք դա, որ դրա մասին բոլորս գիտենք, նույնիսկ հատուկ հանձնաժողով է ստեղծվել, որը պետքա զբաղվի այդ խնդիրներով։ դրան զուգահեռ, այո, ինչ որ վերանորոգումներ կան, բայց դե կներեք, այդ վերանորոգումները, այո, պետք է լինեն եւ անհարմարությունների պետք է։ Դե Ժողովուրդ ջան, ես հիմա հիշում 6 ամսով քաղաքի ինչ որ մի հատված փակելը եւ կառուցելը, դա կամ ամբողջ աշխարհում մենակ Հայաստանում է մեքենաների թիվը ավելանում։ Ժողովուրդ ջան, թողեք պատասխանեմ։ Եվ բնականաբար վերանորոգումները ինչ որ անհարմարությունների կբերեն, պետք է այդ անհարմարություններին դիմանալ, բայց բացի վերանորոգումներից ակնհայտ է, որ խցանումների խնդիր կա եւ լուծումներ պետք են։ Այդ լուծումները հայտարարված են, որ պետք է հանրային տրանսպորտը, տրանսպորտի համակարգը բարելավվի, պետք է ավելի շատ շարժակազմեր լինեն եւ այսպես շարունակ, գուցե գոտիավորման անհրաժեշտություն լինի։ Այս խնդիրը կա, ես չեմ ժխտում։ Դուք ասում եք, ես խնդիրներ ունենում եմ տեղաշարժվելու, այնպես ինչպես բոլորը, այսինքն ես էլ մեքենայով գալիս եմ եւ եթե խցանում ա լինում, ես Ավանում եմ հիմա բնակվում, մետրո չկա, բայց կարող եմ ձեր խաթր փորձել, չգիտեմ։ Իմ հարցի առաջի հատվածը մնաց։ Վերադառնալ առաջի հատվածին, ձեր հարցի առաջի հատվածը կներեք, բայց շատ ինչ որ խառը, խառը, Լուսինե Բադալյան Եռաբլուրում ծիծաղում է։ Դուք սխալ եք ասում, որովհետև չէ, սխալ, դուք սխալ եք ասում, որովհետև Եռաբլուրում նախ ինչ ա եղել, Եռաբլուրի մուտքի մոտ կարող է ինչ որ ժպտացել ա մեկի հետ խոսալով, բայց դուք հիմա բան եք, չեղած տեղից ինչ որ թեմա եք սարքում, կամ ասում եք ինչ որ ծամոլ ծամել եք ասում, չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Ուզում եք ես մի հատ հերթով սկսեմ անդրադառնալ, թե որ լրագրողը որտեղ ծամոն ծամեց կամ ինչ ասեց։ Բայց ոնց որ թե քվեարկությունը Չէ, պարոն, ես հարց չտվեցի, է։ Խմբակցության թեկնածուն որոշվեց, խմբակցության ներսում Ինչ ասեցի, կներեք։ Ասում եմ, մարդիկ ազատ են աշխատանքից հետո անել այն, ինչ որ ուզում են։ Դե, բայց դուք էլ աշխատանքի ժամանակ, դուք նկատում եմ, դուք լրագրողները ձեր ամբողջության մեջ, այնպես չի, որ առանձնապես շատ մեծ տակտով եք աչքի ընկնում, կներեք, իհարկե, եթե կարող եմ թույլ տալ գնահատել սա։ Չէ, չէ, պետք, որովհետև շատ կարևոր է, որ մարդը, որ շատ կարևոր, չէ, լրագրող, դուք հիմա եք ընդհատում ինձ անընդհատ կողքից, իրար հետ եք կռվում։ Դե, բայց դա չէ, Շուլագյանն ու Սրբուհի Գալյանն իրար հետ Խմբակցության ղեկավարի թեկնածուն որոշվեց երեկ։ Ուզում եմ հասկանալ, սա խմբակցության ներսում պետք է դրվի քվեարկության, որ հաստատվի թեկնածությունը, որովհետև ինքը ազգային ժողովում չի։ Հա, այո, իհարկե։ Եվ երբ է լինելու նիստերը։ Երբ որ խմբակցությունը ձևավորվի, Իսկ պարոն Ռուբինյան, քանի որ դուք համարում եք ոչ լեգիտիմ ընդդիմությանը, ուզում եմ հասկանալ, նաև ասում եք, որ նույնիսկ կոնկրետ անձինք կան, որոնց նույնիսկ խորհրդարանում չեք ուզում տեսնել։ Սա նշանակում է, որ իշխանությունը արդեն ֆրակցիան որոշում ունի, որ այն պաշտոնները, որոնք կհասնեն ընդդիմությանը, քվեարկությունները կընտրեք իրենց։ Օրինակ Էդգար Ղազարյանը փոխնախագահի համար է շրջանառվում։ Դե հիմա դուք գնահատեք, ես չգիտեմ ինչ է շրջանառվում, ինչ չի շրջանառվում, ես ասում եմ կոնկրետ այդ սուբյեկտի հետ կապված, ես կարծում եմ, որ մարդը, որը հայ սակրավորի մահն է ցանկանում եւ դրա մասին խոսում է, դա նորմալ չի, որ այդ մարդը լինի պատգամավոր։ Դա նորմալ չի ուղղակի։ Եվ ես ակնկալում եմ նաև ձեր աջակցությունը գործում, ես կարծում եմ դուք պետք է հարց տաք Կալուգացի օլիգարխին եւ իր թիմակիցներին, պետք է հարց տաք, ասեք, չեք ուզում, հորդորեք, որ մանդատ էլ դնեն, որովհետեւ պրոբլեմ է, դա խնդիր է։ Եվ բացի դրանից Կալուգացի ասեցի, հիշեցի։ Հիշում եք, չէ, որ իրանք խոստանում էին, որ հաջորդ վարչապետն է լինելու Կալուգացին, որ հունիսի 8-ին կառավարության նիստ է անելու եւ այդ պահին չի լինելու Հայաստանի քաղաքացիությունից բացի այլ քաղաքացիություն ունեցող անձ։ Ես խնդրում եմ, ասեք, ինչ եղավ։ Ինչ եղավ։ Մարդ, բայց դուք իրեն պահում եք տնային կալանքի մեջ, չի կարող գնալ։ Չէր ասում, չէ, որ հունիսի, այսօր ամսի քանիսն է, հունիսի Հուլիսն է։ Հա, հուլիսի 3-ն է, ինքը չէր ասում, չէ, հուլիսի 3-ի դրությամբ ես գործընթացի մեջ եմ լինելու։ Ինքը ասում էր հունիսի 7-ին ես կառավարության նիստ եմ վարում։ Բա լավ էլ է, հեքիաթ է։ Ես գնացի քվեարկության։